Անուշ Մուրադյանն է հարցնում է, մոտ 10 օր առաջ Ադրբեջանի նախագահը հերթական անգամ սպառնացել էր Հայաստանին մեջբերեմ։ Մենք երրորդ պատերազմ չենք ուզում, այդպիսի պլաններ չունենք։ Մենք ցանկանում ենք, որ Հայաստանը վերջապես ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Բայց եթե տեսնենք, որ մեզ համար սպառնալիք կա, այդ սպառնալիքը տեղում կոչնչացվի։ Մեջբերման ավարտն է, արդյոք պաշտոնական Երևանը մտադիր է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը և նման ագրեսիվ հրետորաբանության դեպքում հնարավոր է տարածաշրջանում հասնել խաղաղության հաստատմանը։ Ես կուզենայի վերջին շրջանում և ընդհանրապես վերջին մի տարուց և ավելի ժամանակաշրջանում Ադրբեջանից հնչող հայտարարությունները ընկալելիս մենք որոշ նրբություններ նկատենք այնուամենայնիվ, որը իմ կարծիքով մեր իրականության մեջ չի նկատվում, և այդ հայտարարությունների մեջ տարբերակենք ռացիոնալ և էմոցիոնալ կողմերը, որտև եթե ես վերջես մի շատ կարևոր դիտարկում հնչեցրեց մի վերլուծաբան մեր քննարկման ժամանակ, և ինքը ուշադրություն հրավիրեց այն փաստի վրա, որ Ադրբեջանից շատ հաճախ հնչում են հայտարարություններ, որոնք հայելային են այն հայտարարություններին, որոնք Հայաստանում հնչել են 94 թվականից հետո։ Օրինակ տեսեք, երբ որ Ադրբեջանից հնչում է հայտարարություն, որ Ղարաբաղի հարցը լուծված է, այդ վերլուծաբանը ինձ իմ ուշադրությունը հրավիրեց այն փաստի վրա, որ 94 թվականից հետո տասնյակ տարիներ Հայաստանից և Արցախից հնչել են հայտարարություններ, որ Ղարաբաղի հարցը լուծված է։ Շատ հաճախ հնչում են հայտարարություններ, ասենք օրինակ Երևան-ադրբեջանական քաղաք լինելու մասին և այլն և այլն, այդ վերլուծաբանը, որը իմ ուշադրությունը հրավիրեց, որ 94 թվականից հետո շատ հայտարարություններ են հնչել այն մասին, որ Բաքուն հայկական քաղաք է։ Գուցե դա էր պատճառը, որ այն ժամանակ չլուծվեց հակամարտությունը, հիմա էլ Ադրբեջանից։ Նաև, և այդ թվում տարբեր քաղաքների մասին, տարբեր տարածաշրջանների մասին, խոսք Արցախի մասին չէ։ Սկսած, այսինքն նկատի ունեմ, որ այնուամենայնիվ այդ հայտարարությունների մեջ այսպես կուտակված վրեժի որոշակի էլեմենտ կա, և մենք սա պետք է հաշվի առնենք, ինչը հույս ունեմ այդ էմոցիոնալ այդ հանգամանքը ինքը օգտակար չի ընդհանրապես պրոցեսների համար։ Ռացիոնալ դաշտում եկեք քննարկենք մի քանի հարցեր։ Օրինակ, ելի անընդհատ խոսք է գնում այն մասին, որ Հայաստանը ճանաչի, թե չճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Այս մասին չի խոսվել ու շատ չի խոսվել, և երբեմն այդքան էլ ճիշտ չի ընկալվում խոսակցությունը այդ մասին, բայց մենք պետք է արձանագրենք մի բան, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրության մաս կազմող Հայաստանի խորհրդարանի կողմից վավերացված համաձայնագիր կա, որով արձանագրվում է, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը և սահմանների անխախտելիությունը, և այդ համաձայնագիրը վավերացվել է դեռևս 1992 թվին։ Ես դրա մասին խոսել եմ։ Երկրորդ նրբությունը, որի մասին իմիջիայլոց նույն կերպ և Ադրբեջանն էլ վավերացրել է։ Պարզապես հիմա հարց է առաջանում, եթե ճանաչենք տարածքային ամբողջականությունը, ինչ սահմաններով ենք ճանաչելու։ Խնդիրը հետևյալնից հաջորդ թեման, որի մասին ուզում եմ խոսել, նաև գիտեք, որ Մադրիդյան սկզբունքները, երբ որ բանակցությունների հիմք են դարձել, այդտեղ արձանագրված սկզբունքներից մեկը տարածքային ամբողջականության սկզբունքն է, որ երկու կողմն էլ ընդունել են որպես բանակցությունների հիմք, և այստեղ նկատի ունեմ, որ դա դեյուր է Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջան դեռևս 1992 թվականից ճանաչել են սահմանների անձեռնմխելիություն և տարածքային ամբողջականությունը, ընդ որում ԱՊՀ-ում գոյություն ունեցող
սահմանների եւ տարածքների շրջանակում։ Եվ այստեղ, բայց դրանից խնդրի բազմաթիվ նրբություններ չեն լուծվում։ Եվ մենք հենց դա է, որ այո, սահմանների դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթացը շատ կարեւոր է, բայց մյուս կողմից, երբ որ մենք տեսնում ենք ոչ Հայաստանի տեսակետը, հիմա բոլորին վերջերս Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը հայտարարեց, որ սահմանների դեմարկացիան եւ դելիմիտացիան պրոցեսը կապ չունի Ղարաբաղի հարցի կարգավորման հետ։ Դրանք տարբեր գործընթացներ են։ Եվ այս առումով ես նկատի ունեմ, իհարկե, հարց կար խաղաղության օրակարգի վերաբերյալ Հայաստանի եւ տարածաշրջանի համար խաղ զարգացման դարաշրջան բացելու մեր օրակարգի վերաբերյալ, դա մեզ համար ռազմավարական օրակարգ է, եւ մենք երբ որ այդ օրակարգը որդեգրել ենք եւ արձանագրել ենք կառավարության ծրագրում, ես բազմիցս ասել եմ, որ մենք հասկանում ենք, որ սա ամենևին մեզնից չի կախված միայն, բայց որ մենք այդ օրակարգին հետևելու ենք հետևողականորեն, սկզբունքորեն, դա հայտ է։ Եվ ի վերջո նաև ես ուզում եմ, որ մենք էլի ռացիոնալ դաշտում նայենք հարցերին, շատ է խոսվում այն մասին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր ստորագրելու մասին։ Մենք ենք կարծում, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև այո, պետք է խաղաղության պայմանագիր ստորագրվի, բայց այդ փաստաթուղթը ստորագրվելուց առաջ պետք է ձևավորվի, ձևակերպվի, դա բանակցությունների արդյունք է, եւ մենք կարծում ենք, որ այդ բանակցությունները պետք է տեղի ունենան այո, եւ Հայաստանը պատրաստ է այդ բանակցությունների, դրա մասին մենք միշտ էլ հայտարարել ենք, եւ ընդ որում բանակցային գործընթացը Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման, որի մանդատ ունի ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը, հենց այդ բանակցային գործընթացի ամբողջ նպատակը հենց խաղաղության պայմանագրի ստորագրումն է եղել։ Այսինքն, երբ որ մենք բանակցային թղթերը նայում ենք, ի վերջո այդ ամբողջ պրոցեսի նպատակը խաղաղության պայմանագրի ստորագրումն է, եւ մենք էլ ենք դա որպես օրակարգ ունենք, եւ պիտի հետապնդենք այդ օրակարգը, այո, ստորագրել խաղաղության պայմանագիր։ Բայց ցանկացած պայմանագիր ստորագրելուց առաջ բնականաբար պետք է բանակցվի, եւ Հայաստանը պատրաստ է այդ բանակցություններին, եւ ըստ էության այս ամբողջ քննարկումները, որ տեղի են ունենում, ինչի համար են։ Ի վերջո հենց այդ խնդիրները լուծելու համար է։ Սյունյաց երկրից